Արգելի ընկերներ, ողջույն ձեզ, հետ ես եմ Խաչիկը եւ այսօր պատրաստելու եմ մակարոնով եւ մսով։ Մի շատ հետաքրքիր ուտեստ, որը ռուսերենով կոչվում է մակարոնե պաֆլոցկի։ Հայերեն անկեղծ ասած չգիտեմ, թե ինչպես է դա կոչվում, եթե դուք տեղյակ եք, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում։ Այսօրվա ուտեստը պատրաստվելու է շատ արագ մեկ պատճառով, քանի որ խճողակը, դրա դեպքում միսը, որը մենք պետք է ավելացնենք եփված մակարոնին, արդեն պատրաստ է։ Սա այն միսն է, որը ես պատրաստել եմ նախորդ տեսանյութերից մեկում, որը կոչվում է առանց մոնտաժի տեսանյութ, մեկ ժամանոց տեսանյութը։ Դուք կարող եք դիտել պատրաստման ձևը, իսկ թե ինչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ լինելու այս մսի համար, ես երկը կթողնեմ եմ տեսանյութի ներքևի հատվածում, ինչպես միշտ։ Մեզ նաև անհրաժեշտ է մակարոն, վերցրել եմ այսպիսի խխունջ տեսակի մակարոնը, կարող եք վերցնել ցանկացած, միայն ցանկալի է, որ լինի բարձր որակի, դա շատ կարևոր է։ Մակարոնի համար նաև մեզ այսօր անհրաժեշտ է լինելու բուսայուղ, աղ, դափն ու տերև և մի քանի հատ հատիկավոր սև պղպեղ։ Դե ինչ, առանց ժամանակ կորցնելու առաջարկում եմ անցնել կրակի մոտ և եփել մակարոնը։ Կիսատ ջրով լի կացան, այսպիսի փոքր կացան հարմար է, դնում ենք կրակին, կրակը պետք է լինի միջին և թողնում ենք, որ ամբողջությամբ եռա, սակայն մինչև եռալը ավելացնում ենք բուսայուղ և ավելացնում ենք բոլոր համեմունքները։ Մի փոքր այսպես խառնում ենք և թողնում ենք, որ եռա։ Եռալուց հետո կավելացնենք մակարոնը։ Մոռացա նշել, որ իհարկե մենք պետք է օգտագործենք նաև կանաչի և հիմա մի փոքր կհեռացնենք այս պոչի հատվածը և կկտրատենք կանաչին մանր, ավելի ստույգ միջին մանրության, այսպես։ Եվ վերցրել եմ ռեհանի այսպիսի տերև, ավելի ճիշտ ճյուղ, առանձնացնում ենք տերևները և թողնում ենք հենց այսպես խոշոր։ Արգելի ընկերներ, ջուրը տեսնում եք գրեթե արդեն եռում է, ժամանակն է ավելացնելու մակարոնը։ Այսպես կխառնենք, արդեն ասեցի կերփենք 10-15 րոպե, որից հետո կջրքամենք և կհեռացնենք միայն դափն ու տերևը, հատիկավոր ձև պղպեղը կարող ենք թողնել։ Կարծում եմ ևս 5 րոպե և վերջ, կջրքամենք և կանցնենք մյուս գործողությանը։ Արգելի ընկերներ, անցնում ենք մյուս գործողությանը, արդեն պատրաստվող կացայի մեջ կլցնենք շատ քիչ բուսայուղ, մոտավորապես 2 ճաշի գդալ, այսպես, և կավելացնենք միսը։ Այսպես խառնում ենք և թեթևակիորեն միսը տապակում, միջև այս ավելորդ հեղուկի լիարժեք գոլոշյանը։ Նաև ասեմ, որ այս մսի մեջ կա ամեն ինչ և տապակված սոխը և համեմունքները և տոմատի մածուկը, այն նախատեսված է հենց այս տիպի մակարոնի
մսի համար։ Այսպիսով հեղուկը գրեթե քաշվել է, մնացել է միայն բուսայուղը, կարծես թե այ այդպես էլ կա։ Տեսեք, հետևաբար ժամանակն է ավելացնելու մակարոնը։ Հիմա մի փոքր կխառնենք, կտապակենք 1-2 րոպե եւ վերջ։ Այսպես Արգել ընկերներ, միայն տեսեք ինչ հրաշալի մակարոն եք ստացել մսով, շատ համեղ, շատ գեղեցիկ, մեզ մնացել է վերջին շտրիխը, այսպես վրայից կլցնենք կանաչեղենը, նաև ռեհանի տերևները կողքերից գեղեցիկ, ըստ ցանկության, ինչպես կուզեք, Խոսքը ձևավորման մասին է, ես կձևավորեմ այսպես։ Եվ այսպիսով հարգելի հետևորդներ, տեսակ, մենք այսօր պատրաստեցինք այս հրաշալի մակարոնով և մսով ուտեստը, որը գեղեցիկ է հնչում ռուսերեն, եթե խոսենք անվան մասին, կրկնում եմ, եթե գիտեք հայերեն ինչպես է անվանումը, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, որովհետև դա ինձ էլ է շատ հետաքրքիր, և ես գնամ վայելելու այս հրաշքը պարզապես և տեսքով և համով, անկասկած, խորհուրդ եմ տալիս նաև պատրաստել ձեզ, կրկնում եմ, որ մսի պատրաստման ձևը դու կարող ես գտնել նախորդ տեսանյութում, ես կթողնեմ հղումը այս տեսանյութի ներքևում, և մնացած արդեն տեսակ ինքներդ։ Ձեզ հետ ինչպես միշտ խաշիկներ, մենք կանդիպենք, դեռ կանդիպենք շատ, բազմաթիվ հետաքրքիր եղանոր բաղադրատոմսերի և տեսանյութերի շրջանակներում։ Բայ առօրյա և ինչ նորանալի։